Դե տեղ ունի խոսելու, պատերազմում հաղթել են, իրեն նման ազատ խոսելու իրավունք է վերապահում, բայց սա շատ կոնկրետ ապտակ է Հայաստանի իշխանություններին, որոնք անընդհատ, երբ մենք ասում ենք Ադրբեջանի կողմից կան վտանգներ, չի կարող Ադրբեջանը այդ ռազմական ներուժը կուտակել ու դա Հայաստանի համար վտանգավոր չլինել, երբ ասում են մենք ունենք նախաստորագրած պայմանագիր, խաղաղությունը այլևս հաստատված է։ Խաղաղություն, այո, մեզ պետք է։ Խաղաղությունը Հայաստանի Հանրապետությանն առաջին հերթին պետք է, որովհետև մենք պատերազմի ժամանակ այս իշխանությունների սխալների, որոշ դեպքերում նաև դավադրության պատճառով այնպիսի կորուստներ ենք կրել, որոնք կարճաժամկետ պլանում հնարավոր չի վերականգնել։ Մեզ խաղաղություն է պետք նաև բարոյահոգեբանական վիճակը վերականգնելու համար։ Եվ խաղաղություն է պետք ոչ թե պատերազմի պատրաստվելու համար, այլ խաղաղություն է պետք երկիրը ուժեղացնելու այնպես, որ Ադրբեջանը նման հայտարարություններ անելու տեղ չունենա, այսինքն Ադրբեջանը չկարծի, թե կարող է պատերազմ սկսել եւ մարսել դա, կամ կարող է պատերազմի սպառնալիքով ստիպել Հայաստանին գնալ զիջումների։